կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Երեք առողջապահության նախարարության ներկայացուցիչներն ասում էին, եթե վճարակա դարձած այն ինչի դեմ որ դուք առարկում եք, այս հարցը հանկարծ սահմանադրական դատարանը համարի, որ դա հակասահմանադրական է, ապա պատվաստման գործընթացը դրանով կտապալվի, չկան այդպիսի մտավախություններ։ Իդեպ նման ուղիղ դիրքորոշում նույնիսկ առողջապահության նախարարությունը չի հայտնել, եւ ինչն է ամենահետաքրքիրը, իսկ ձեզ թվում է պատվաստման գործընթացը կարող է իրականացվել բացառապես հրամանի մակարդակում։ Եթե մեր քննությանը ուշադրությամբ հետևեք, մենք նաեւ հենց ուղիղ ասում ենք, այստեղ խնդիրը երկու բաղադրիչ ունի, միաժամանակյա։ Առաջին, հրամանով չէր կարող նման կարգավորում սահմանվել, որովհետև գոյություն ունի իրավական պետության սկզբունք, որ նման հարցերը կարգավորվում են օրենքով։ Իդեպ զարմանալի է, այս իշխանությունները ցանկացած հարց բերում են սնդիկից մինչև այլ հարց ազգային ժողովում շատ կայծակնային արագությամբ ընդունում են, ընդհանուր մինչև Հայաստանի Հանրապետության գրեթե բոլոր համայնքներին վերաբերող խոշորացման ծրագիր են ընդունում 24 ժամում, բայց այս հարցով չեն կարող օրենք ընդունել, եւ երկրորդ բաղադրիչը, որը միաժամանակյա ներկայացվում էր, դա այն էր, որ նշված հարցով ծախսը թեստավորման պետք է կրի պետությունը։ Այդպես է եղել նույն Ֆրանսիայում, այդպես է եղել նույն Գերմանիայում, այդպես է եղել եվրոպական բազմաթիվ երկրներում։ Առաջին փուլում, երբ սկսվում է նման գործընթաց, առաջին փուլում այն պետք է կրի պետությունը։ Դրանից հետո արդեն պետությունը ելնելով արդյունքներից կարող է դիտարկել արդյոք վերանայել այդ մոտեցումը թե ոչ։ Չի կարող լինել մի փորձ, որ անմիջապես ամբողջ ծախսը թեստավորման դրվի մարդկանց վրա։ Բայց այդ պայմաններում նույն, տեսեք ինչն է իրավիճակը, մարդը ստիպված լինում է գնալ թեստը հանձնել, վճարել, ենթադրենք դրա տրանսպորտի համար, հերթում կանգնել եւ այլն, բայց մյուս կողմից խնդիրը ո՞րն է, մարդկանց արհեստական ծախսի տակ դնելը, թե իրականում թեստավորում ստանալը։ Նաև սահմանադրական դատարանում քննությունը ցույց տվեց, որ իրականում այդ թեստավորման պահանջը զուտ նրա համար էր, որ մարդկանց գրպանին խփեն, որ իրենք ստիպված գնան պատվաստվեն։ Սա հենց ինքնին պատվաստման քարոզի տեսանկյունից շատ վատ բան է։ Ես սահմանադրական դատարանում անկեղծ եւ շիտակ կերպով ներկայացրեցի, որ ինքս պատվաստվել եմ, հարազատներս պատվաստվել են, եւ դա եղել է ոչ թե ինչ որ զոռով որոշում, այլ եղել է գիտակցված որոշում, իրական գիտակցված։ Խոսել եմ բժիշկների հետ, խոսել եմ մասնագետների հետ, այո, իրականությունը այն է, որ պատվաստվելուց ավելի լավ լուծում չկա, համաշխարհային փորձն էլ է այդպիսին, բայց մարդկանց զոռով ու ստիպելով մի բանը երբ փորձում ես անել, դրանով ոչ մի դրական էֆեկտ չես ստանալու։ Չէ՞ որ հեսա մի քանի ժամանակ անց դա էլ է միջազգային փորձը ցույց տալիս։ Ռևակցինացիայի հարց է առաջանում, այդ ժամանակ էլ պետք է զոռենք մարդկանց։ Չի կարելի այսպես աշխատել, չի կարելի այդպես նաև մարդկանց ասել, այ գիտեք ինչ, եթե այս հրամանի հետ մի բան լինի, սա process-ը կտապալվի։ Դա ուղղակի անկեղծ չէ։ Լավ ինչու են երկրներում կարծում եմ ավելի շատ եք հիմա գոնե ուսումնասիրում, թեստերը դարձել են նաև վճարովի, օրինակ ներառյալ նաև Իսրայելը եւ բավականին բարձր գներ են։ Դուք ասում եք սկզբնական փուլում պիտի լինի անվճար, թե ընդհանրապես անվճար եւ եթե սա լինել օրենք, ապա դուք դրան դեմ չէիք։ Տեսեք, հենց պատական չէ, որ իմ խոսքում ասացի, որ բոլոր թվարկածս եվրոպական երկրներում առաջնային փուլում այն եղել է անվճար, որովհետև դա է հենց պահանջում պատշաճ կոմունիկացիան հասարակության հետ։ Դրանից հետո կոմունիկացիան ինչպես է լինում, ինչպես է արձագանքը լինում, ըստ դրա պետությունները կարող են վերանայել իրենց մոտեցումները, բայց ասել, որ այն պետք է լինի համընդհանուր բոլորի համար վճարովի, ես կարծում եմ դուք եվրոպական փորձում ել նման իրավիճակ, որ ենթադրենք նվազագույն ամսական աշխատավարձ ստացող մարդուն, ասես քո այդ նվազագույն ամսական աշխատավարձի կեսը կտանես եւ թեստի համար կվճարես, եթե դու օբյեկտիվորեն դեռ չես եկել այն որոշմանը, որ պետք է պատվաստվես, դա աբսուրդ է։ Իսկ այ եթե օրենքով նշվածը նախատեսված լիներ, եկեք այսպես ձևակերպեմ, մեր հիմքերից մեկը այլևս չէր լինի։ Իսկ հիմքերից մեկը որն է մեր, որ պարտականություններ մարդկանց վրա կարող են նախատեսվել բացառապես օրենքով։ Սա է ասում սահմանադրությունը, իդեպ եւ ոչ միայն եվրոպական կոնվենցիան, միջազգային գրեթե բոլոր փաստաթղթերը այս ընդհանուր սկզբունքը ունեն։
Իրականում հարցը կարելի է շատ ավելի ճիշտ կազմակերպել, շատ ավելի ճիշտ կոմունիկացնել։ Ես իդեպ սկանդինավյան երկրների փորձը երբ ուսումնասիրում եմ, իսկապես հետարքիր մոդել էին ընտրել։ Պատվաստման հետ կապված եւ կորոնավիրուսի դեմ պայքարի քարոզը իրականացնում էին ոչ թե քաղաքական գործիչները, ոչ թե քաղաքական պաշտոնյաները, այլ մասնագետները, բժիշկները։ Իսկ Հայաստանում տեսնում եք ինչ։ Քաղաքական պաշտոնյաներից մեկը ասում է, ում շունն է կորոնավիրուսը, բայց չգիտեմ, մի ինչ որ ոչ էական մի վիրուս է, դրանից պետք է ծիծաղել եւ այլն, հետո տեսնում ենք ինչ է կատարվում։ Հենց իրենք են անլրջացրել պայքարը, որը հիմա այդքան դժվարություն է առաջացնում նորից լրջացնել այն։ Ստեղ է խնդիրը։ Լավ, ասում եք 24 ժամյա ռեժիմով համայնքների խոշորացումն են ընդունում, հետո սնդիկ, մի խոսքով, ինչու օրենքով չարեցին։ Ես դժվարանում եմ ասել, անկեղծորեն։ Ինձ համար սա հասկանալի չէ, կամ սա ուղղակի հերթական, գիտեք, օրենքի, իրավունքի, սահմանադրականության նկատմամբ անհարգանքի դրսևորումն է, որում իհարկե այս իշխանությունները մասնագիտացած են, եկեք անկեղծ լինենք։ Այն, որ իրենք որևէ դիսկոմֆորտ երբեք չեն զգում սահմանադրության, նույնիսկ ուղղակի պահանջը խախտելու տեսանկյունից, դա ակնհայտ է։ Բազմաթիվ են դրա օրինակները։ Երկրորդը կարող է լինել, չգիտեմ, ուղղակի մասնագետների հետ կապ չեն պահել, կամ այն մասնագետները, որոնք իրենց օրինակ նույն ժամանակին խորհուրդ էին տվել, որ օրենքով պետք է գրեք ամենահայտնի միջոցառումը կորոնավիրուսի դեմ, ինքնամեկուսացումը։ Դա օրենքով է գրված։ Հենց օրենքում գրված է ինքնամեկուսացումը։ Ենթադրենք երևի այդ մասնագետները այս անգամ կամ արձակուրդում են եղել, կամ իրենց չեն հարցրել, կամ չեն ուզել միտք արտահայտել, չնայած երբ դեռ օգոստոս ամսին սկսվեց հանրային դիսկուրսը այս հարցի վերաբերյալ, ես առաջիններից էի, որ ասացի՝ գրեք սա օրենքով։ Այսինքն ես ինքս առաջինն էի, որ իմ հիմքերից մեկից ստացվում է հրապարակավ պատրաստ էի հրաժարվել։ Չարեցի։ Վարդապետն, խնդրեմ մի փոքր մանրամասնեք, դուք ձեր եզրափակիչ խոսքում նշեցիք կասեցման գործընթացի մասին մինչև դեկտեմբերի 16-ը, դա ինչ գործընթաց է ենթադրում եւ ինչ նշանակություն կարող է ունենալ այս գործընթացի մեջ։ Դա կարող է այն նշանակություն ունենալ, որ մարդկանց այլևս զորով այդ թեստի գումարը վերցնելը կարող էր վերանայվել։ Իդեպ մի հետարքիր բան էլ ձեզ ասեմ։ Սահմանադրական դատարանում երեկվանից սկսել ենք չէ քննություն։ Այսօր շարունակվեց, հիմա հետաձգվեց մինչև դեկտեմբերի 16։ Կառավարությունը եւ առողջապահության նախարարը ունեն բոլոր հնարավորությունները հենց այս պահին, երբ մենք խոսում ենք, այդ կարգավորումը նախատեսեն, որ թեստավորման ծախսերը կկատարի պետությունը։ Թող ոչ մեկ չբերի այնպիսի արգումենտ, թե իբրև դրա միջոցները չկան։ Կներեք, մարդկանց պետք չի միամիտի տեղ դնել։ Տենց արգումենտ գոյություն չունի։ Դուք գիտեք, որ նույնիսկ արդեն ինչ 100,000-ավոր դոլարներ մեքենաների վրա ծախս են նախատեսում։ Դուք գիտեք, թե ինչ 100,000-ավոր դոլարներ պարգևավճարների վրա են ծախսվում։ Այդ միջոցները կան։ Ավելին, կան նաև բոլոր գործիքները այդ մարդկանց նկատմամբ, որոնք տեստերը, որոնք ինքնարժեքը ըստ էության 2000 դրամ է, մարդկանց ստիպում են, որ դրանք գնեն 6000 դրամից մինչև 15000 դրամով, այդ մարդկանց էլ կարելի է պատժել եւ ոլորտը հստակ կարգավորել։ Հենց այսօր, հենց այս պահին դա կարող են անել։ Մյուս տարբերակը այն է, որ սահմանադրական դատարանը մինչև դեկտեմբերի 16 պարզապես կասեցներ այս գործընթացը, գոնե այդ մասով։ Իդեպ դա էլ ազդակ կլիներ, որ կասեցվում է մարդկանց միջոցների հաշվին այդ ծախսերը կատարելը։ Նման մոդել իդեպ ժամանակին կուտակային կենսաթոշակների մասին օրենքը վիճարկվել էր սահմանադրական դատարանում, վստահ եմ կհիշեք, դրա նման բնույթի կասեցում էր կատարել սահմանադրական դատարանը։ Պարոն Վարդևանյան, դուք որևէ միջնորդության դեմ չէիք, ըստ ձեզ միջնորդություններով ստացված տեղեկատվությունը էական ազդեցություն կունենա սահմանադրական դատարանում։ Կարծում եմ այո, բացառության վերջին մասով, երբ ենթադրենք այդ ամերիկյան հետազոտությունների կենտրոնի թուղթն էին պահանջում, այդ մասով որոշակի վերապահում ունեմ, որովհետև կարծում եմ դա լինելու է զուտ մի քանի մասնագետների կարծիքներ, հարց է արդյոք դա օգտակար կլինի ընդհանուր պատվաստման ճշգրիտ թիրախավորված կոմունիկացիայի տեսանկյունից թե ոչ, որտեղ նման պատասխաններ հնչեցնելով առողջապահության նախարարությունը կրկին վնասում է process-ին։ Պետք է ավելի անկեղծ, շիտակ եւ պարզ մարդկանց հետ շփվել։ Պարզ մարդկանց հետ կոմունիկացնել։ Իսկ մյուս տեղեկատվությունը ենթադրենք պատվաստման դեպքում վարակվելու, այդ կարելի ասել ռիսկերի նվազումը։ Ես կարծում եմ դրա պատասխանը լինելու է, որ պատվաստման դեպքում ռիսկերը նվազում են։
Ես այդպես եմ կարծում, բայց մյուս կողմից օրինակ թեստերի գների հետ կապված պատասխանը շատ կարևոր է լինելու։ Դա կլինի ի վերջո ազդակ նաև, որ այս ոլորտը պետք է վերանայվի։ Ես դրա համար նաև իմ խոսքում ասացի, ցավոք սրտի դեռ մենք լուծման հեռանկարը այս կորոնավիրուսային համավարակի առհասարակ վերացման դեռ չենք տեսնում, ոչ էլ պետք է այդպիսի տրամադրվածությամբ լինել։ Այդ տեղեկատվությունը եւս շատ օգտակար կլինի։ Ուղղակի կարծում եմ կարող էր նաև բոլոր դեպքերում ավելի վաղ նշանակվեր նիստը, բայց այն պարզաբանումները, որոնք ստացա, ինձ համար բավարար էին։ Սահմանադրական դատարանի յուրաքանչյուր դատավոր կարող է բարձրաձայնել այն միջնորդությունը, որը ես ներկայացրեցի կասեցման մասով, հնարավոր է նաև հենց մենք էլ նման միջնորդությամբ հանդես գանք։ Ալարդմանյան երկու հարցեր, դուք մտավախություն չունեք, այսինքն ես սա ասում եմ, որովհետև հարցազրույցների ընթացքում շատ մասնագետներ այս մտավախություն ունեցել են, որ եթե պարտադիր թեստավորումը չլինի, իհարկե գների հետ իրենք էլ են կարծում են, որ այստեղ շատ բարձր է Հայաստանի դրա գները, բայց եթե այդ պարտադիր թեստավորումը չլինի, ապա մարդիկ չեն գնա պատվաստվելու, հետևաբար շղթան չի կոտրվի, հակառակը կմեծանա։ Ես նման կարծիքը չեմ կիսում, որտեղ իդեպ նաև նման կարծիք, որ օրինակ այդ թեստավորումը պարտադիր մարդկանց գրպանից պետք է վճարվի, ես ոչ մի հեղինակավոր բժշկից նման բան չեմ լսել, որովհետև կներեք դա սանիտարահամաճարակային կանոն չի, տեստ հանձնել կամ չհանձնել ու անպայման քո միջոցների հաշվին։ Պետք է ուղղակի գիտեք օբյեկտիվ նայել իրավիճակին։ Պետք է հստակ ճանաչել նաև հայ մարդուն։ Ինչ է պետք անել։ Պետք է անկեղծ խոսել, թե պատվաստումը ինչ դրական կողմեր ունի, որ իսկապես հիմա միջազգային փորձում սա է պատկերը։ Սրա արդյունքում է պատկերը փոխվում, նվազում։ Ի վերջո սա վերաբերում է մեզանից յուրաքանչյուրին ու մեր բոլորի հարազատներին։ Բայց չի կարելի դա անել զոռով։ Ուղղակի չի կարելի, որտեղ դա հակառակ էֆեկտ է տալիս։ Պայմանները ստեղծեն, ավելի հաճախ այդ շրջիկ խմբերը, որոնք կարողանում են պատվաստումը կազմակերպեն, դրա վրա շեշտը դնեն եւ ավելի քիչ հենց իրենք խոսեն պատվաստման մասին։ Ավելի քիչ պետք է խոսի առողջապահության նախարարը եւ Նիկոլ Փաշինյանը պատվաստման մասին, որովհետեւ երբ Նիկոլ Փաշինյանը խոսում է պատվաստման կամ կորոնավիրուսի մասին, բոլորը հիշում են իր հայտնի արտահայտությունները, ել ում շունն է կորոնավիրուսը, որ ստեղ գիտեք ինչ, սա մի լուրջ հիվանդություն չի, ել արաղով դեզինֆեկցիաներից մինչեւ եւ այլն։ Ու նույն նաեւ Արսեն Թորոսյանի խոսքերն են հիշում, որ ասում էր եկել են բոլորին վարակին։ Հասկանում եք, իրենք թող չխոսեն։ Ու նույն առողջապահության նախարարն էլ խոսում է, մեկ էլ ինքն իրեն հակասող մտքեր արտահայտում է։ Պետք չի։ Թող խոսեն մասնագետները։ Մասնագետներ, որոնք իրենց կյանքի ընթացքում իրականում մարդկանց կյանքեր փրկել են, իրականում բժշկական միջամտություն կատարել են, օգնություն ցուցաբերել են, ոչ թե քաղաքական պաշտոնյաները։ Եվ վերջին հարցից երեքը վկայ ներկայացուցիչը ասում է, որ նախարարի հենց այս հրամանի շնորհիվ 450,000-ից ավելի քաղաքացիների 69%-ն արդեն պատվաստվել են։ Ես կարծում եմ դա ոչ թե այդ հրամանի շնորհիվ է, բնավ այդպես չեմ կարծում, որովհետև եթե նայենք նման թիվը, դա ինքնին ավելի շատ հենց բժշկական համայնքի ակտիվությունն է, որտեղ մարդիկ իսկապես ներկայացնում են իրենց կարծիքը, որ պետք է պատվաստվել։ Հիմա տեսեք նույն բժշկական համայնքից Արա Բաբլոյանը բավականին ակտիվ ներկայացնում էր դիրքորոշում, թե ինչի համար է պետք պատվաստվել։ Ես կարող եմ ասել, որ նույն Արմեն Չարչյանը ժամանակին եւս կողմեր նրան, որ պետք է պատվաստվել, ես ինքս երեք նաեւ այդ դիրքորոշումը բարձրաձայնեցի, վերջերս հենց Վարդաշեն քրեակատարողական հիմնարկում նորից տեսել էի իրեն։ Բոլոր դեպքերում կարծում եմ, երբ համայնքը բժշկական ավելի ակտիվ է լինում այս հարցում, դա որոշակի փոփոխություն պատկերի բերում է։ Մյուս կողմից նաև իհարկե ես հույս ունեմ, որ այդպես չի լինում, բայց նաև ունեմ համոզմունք, որ այդպես լինում։ Կառավարության նիստին հիշում եք Նիկոլ Փաշինյանը ինչ էր ասել, պետական ծառայողները պետք է պատվաստեն, թե ոչ։ Ասել էր, եթե մեկը լինի չպատվաստված, ղեկավարը գլխով պատասխան է տալու։ Կներեք, այդ էլ որևէ կերպ արդյունավետ չի։ Նորից եմ ասում, հիշեք, որոշ ժամանակ անց ռևակցինացիայի հարցը առաջանալու։ Էլի այդ ժամանակ մարդկանց զոռելով, գլխով պատասխան տալու սպառնալիքով եք մարդկանց պատվաստելու։ Մի քիչ պետք է մի քայլ առաջ նայելու ունակություն ունենալ։ Ալարդմանյան, քննադատությունները, որ պատվաստումների հարցը քաղաքականացվում է, դուք ընդունում եք, որ օրինակ կարող դուք եք քաղաքականացնում։ Ես կարծում եմ իմ բոլոր հայտարարությունները եւ գործողությունները առհասարակ քաղաքական դիտարկելու համար պետք է տաղանդ ունենալ։ Ես ինքս չեմ կարծում, որ ընկալվում եմ որպես այդպես դասական քաղաքական գործիչ, փորձում եմ անկեղծ լինել հասարակության հետ, իմ կարծիքները ներկայացնում եմ անկեղծ ու շիտակ։ Իսկ
Այն, որ օրինակ այս հարցը բարձրաձայնում է սահմանադրական դատարանում, կարծում եմ երեկվա նիստը միայն դրական էֆեկտ է ունենալու հենց պատվաստման գործընթացի համար։ Իսկ այն, ինչը իրենք են անում, իրենց հայտարարություններով մարդկանց խճճելով, չեմ կարծում, որ օգուտ տալիս է։ Բայց այս նիստը, այս գործընթացը, նաև հենց մեր յուրաքանչյուրի խոսքը հրապարակային հնչեցնելը, նույն ենթադրենք նաև իմ դիրքորոշումը, որը ես ներկայացրեցի, կարծում եմ իմ համեստ ներդրումն էլ այս տեսանկյունից կունենամ։ Բնական է, կորոնավիրուսը քաղաքականության հետ առնչություն չունի, քանի որ այն վերաբերում է մեզանից յուրաքանչյուրին, այն սոցիալական բնույթ ունի։ Քաղաքականացնում է կորոնավիրուսի հետ կապված նման հայտարարություններ մենակ այս իշխանությունները եւ իրենց մերզակայքում գտնվող անձինք։ Դրանով փորձելով հերթական անգամ պատասխանատվության ինչ որ բաժին իրենց վրայից գցելու։ Մեզանից յուրաքանչյուրին է սա վերաբերում, հարգելիներս, յուրաքանչյուրին, բայց նորից դրա դեմ պայքարն էլ պետք է անել խելացի, չպետք է անել զոռով։ Ես այնպես ինչպես եւ ասել եմ երեք եւ ասել եմ նախորդող ժամանակահատվածում։ Ես ինքս այդ որոշումը կայացրել եմ։ Իմ հարազատները եւս այդ որոշումը կայացրել են։ Ինչն է հիմք հանդիսացել, իհարկե ոչ թե պարտադրանքը, ոչ թե մեկի զոռով ինչ որ վարկագիծը, այլ գիտակցված որոշում։ Խոսեք բժիշկների հետ, խոսեք մասնագետների հետ, հետևեք իրենց հորդորին։ Սա քաղաքական բնույթի հարց չէ։ Մի խոսքով, եթե պետությունը վճարի թեստերի համար, կարծում եք մարդիկ։ Ես կարծում եմ ավելի դրական ցուցանիշ կլինի։ Ավելի շատ պատվաստման ցուցանիշը կլինի։ Նրա հաշվին, որովհետև դա կլինի մարդկանց հետ ճիշտ հաղորդակցում, ճիշտ կոմունիկացիա, ոչ թե զոռով կոմունիկացիա, այլ ճիշտ։ Ես դրա համար նաև բազմաթիվ նախադեպեր կարամ նշեմ, հենց հայ մարդու հետ հաղորդակցման տեսանկյունից, որն է ավելի արդյունավետ լինում։ Վստահ եմ դուք էլ մի քանի օրինակներ, որ այսպես հիշեք, կնկատեք այդ տենդենսը։ Ես այդպես եմ կարծում։ Շնորհակալություն։